Այսպես տաղավարում հյուրընկալել կալել եմ հանուն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք, այսօր կրկին մտահոգիչ հայտարարություններ կառավարության նիստի ժամանակ հնչեցին, վարչապետ Փաշինյանը ասաց, որ այն ինչ որ ներկայացնում է ադրբեջանական կողմը բլոկբասթերը, բայց քիչ ավելի անց, քիչ առաջ Հայաստանի Հանրության ազգային ապահովության ծառայությունը տեղեկատվություն տարածեց, որ այո, որոշ տեղերում 100-300 մետրով առաջացել են ադրբեջանցիները եւ ամրաշինական աշխատանքներ են կատարում, դիրքավորվում են այդ հատվածներում. Ինչպես կարող ենք բնութագրել իրավիճակը, ինչպես կարող ենք մեկնաբանել, ինչ է տեղի ունենում միջանցքի սկզբնամաս։ Արդեն կարող ենք հստակ պնդել, որ Ադրբեջանը ստեղության գետնի վրա փորձում է այնպիսի փոփոխությունների հասնել, այնպիսի շարժերի հասնել, որոնք այլևս խաղաղության պայմանագրի համար կդառնան ուղղակի անքննելի և դրանք իմաստ չի ունենա նույնիսկ վիճարկել։ Ռուսաստանի թողտվությամբ, համաձայնությամբ կամ նույնիսկ շատերի պնդմամբ անկարող վարքագիծը թույլ է տալիս Ադրբեջանին ուղղակի պատրել, շպրտել նոյեմբերի 9-ի համաձայնությունը Եռակողմ և վարվել այնպես, ինչպես ինքն է ցանկանում, և դրա համար բնականաբար միջազգային կոնյուկտուրան իրոք տին է, մեծ հաշվով Իրանի շուրջ զարգացումները, եթե հետևել եք նախորդին Իսրայելում ադրբեջանական դեսպանատուն էր բացվում, և Բայրամովի և նրա հրեա գործընկերոջ հայտարարությունները, և իսրայելա-ադրբեջանական գործակցության բնույթն ինքնին խոսում է չափազանց կարևոր իրողությունների մասին, որոնք մենք պետք է հաշվի առնենք։ Մենք Ադրբեջանի այս առավոտ սանձազերծած գործողությունների շուրջ չենք կարող ակնկալել հավաքական արևմուտքի այնպիսի արձագանք առնվազն, որ մենք ենք ակնկալում։ Մենք ենք սպասում արևմուտքից շատ պարզ պատճառով, որովհետև գնալով արևմուտքի համար Ադրբեջանի գործողությունները կոնկրետ Արցախում ավելի պակաս կարևոր են, քան այն նշանակությունը, որ ամեն օր ստանում է Ադրբեջանը ավելի խոշոր զարգացումների համատեքստում, և սա մենք անընդհատ պետք է մտքում ունենանք։ Եվ ըստ էության նոր ստատուս քվոյի է պատրաստվում Ադրբեջանը, այն ինչ նրան չհաջողվեց դիվանագիտական ճանապարհով մեկ կողմ դնել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, Հայաստանի արտգործնախարարին, այսպես ասած, բերման ենթարկել Մոսկվա և Լաչինի միջանցքի շուրջ նոր բանակցություն վարել, և խնդիրը հենց հայելային այդ Զանգեզորի միջանցքի հետ նույնական ռեժիմ պարտադրել, ինչին փաստորեն կողմ է նաև Ռուսաստանը այս պահին, որտև Հայաստանը նաև այդտեղ ուրեմն Զանգեզորի միջանցք կոչված այդ հատվածի համար նախ մենք միջանցք չենք առասարակ դիտարկում, որտեղ բոլորովին այլ ռեժիմ է ենթադրվում, այդ ճանապարհի վրա մենք հստակ սահմանային անցակետերի պատշաճ բոլոր գերատեսչությունների ներկայությունն ենք պարտադրում, ինչը փաստորեն Ադրբեջանը պնդում էր նաև Լաչինի պարագայում, և Ռուսաստանը վերջնահաշվում ընկրկեց, և մենք դրա մասին գիտեինք դեռևս նոյեմբեր ամսին, երբ Վիտալի Բալասանյանը դեռևս կարող է հիշեք Անվտանգության խորհրդի քարտուղար էր, և ինքն էր նույնիսկ կարծես արդեն նախաձեռնողականություն հանդես բերել և համաձայնել, և մի քանի օր նույնիսկ այդպիսի անցակետի ներկայություն եղավ, մինչև որ հարցը փակվեց ու դեկտեմբերի 12-ից մենք ունեցանք այս իրականությունը։ Մենք շատ տխուր իրականության առջև ենք, շատերը չեն գիտակցում, թե ինչ է տեղի ունեցել այս առավոտ, որովհետև մեծ հաշվով այլևս Ադրբեջանը նույնիսկ այդ անցակետի կարիքը չունի, որովհետև գրավելով այդ բարձունքները հիմա իրենց տեսադաշտում են
բոլոր կոմունիկացիաները, նաև նրանք այն գրունտային ճանապարհը, որում ենք այլընտրանքային էինք համարում, և ստեղծված իրավիճակում ես կարծում եմ, որ մենք թերևս իրավիճակը լավագույնս չգնահատեցինք, մենք մեզ թվում էր, որ դեկտեմբերին Մոսկվա չգնալուց հետո և հարցը բացառապես Ռուսաստանի և Ադրբեջանի այսպես տիրույթում թողնելը երկուսի համար էլ փակուղի է, և հեղինակության, և նաև անելիքի մասով, բայց Ադրբեջանը հետևողականորեն եղավ և գտնվեց իր քաղաքականության մեջ, հասկանալով, որ արևմուտքը սոսկ կոշտ հայտարարություններից անդին չի անցնելու, հասկանալով նաև Ռուսաստանի թույլ իր այսպես կացությունը և կախվածությունը ստեյության Թուրքիայից և նաև Ադրբեջանից, իսկ նախորդի բանակցությունները Իրանի հետ հենց դրա մասին էին, որ Ռուսաստանը չափազանց կարևորում է հյուսիսարավը հենց Ադրբեջանի տարածքով անցկացնելու մասով, իսկ դա կեսական կարևորություն է ունենալու ռուսական տնտեսության համար, և այստեղ էլ Ռուսաստանը ցույց է տալիս, թե ինչպիսի դաշնակից է մեզ համար, ամեն գնով թույլ չտալով, որպեսզի Հայաստանը որևէ կարևորություն, որևէ նշանակություն ստանա տարածաշրջանային և զարգացման հեռանկարի հույս ունենա, ամբողջությամբ և Հնդկաստանի և Իրանի ցանկությունները փորձում է ուրեմն տեղափոխել Ադրբեջանի տարածքով անցկացնելու այդ տարբերակի վրա, և ես այստեղ իհարկե կշտամբում, մեղադրում եմ մեզ, որ մենք չկարողացանք ամբողջությամբ հասկանալ և պատշաճորեն պասիվ այսպես ռեժիմում առանց անհրաժեշտ այսպես կուլուարային աշխատանքներ իրականացնելու կանգնել ենք այսպեսի իրականության առաջ, երբ ուղղակի ես կարծում եմ պատահին իրավիճակ է, ու ինձ համար անհասկանալի օրինակ ինչու է Հայաստանի արտգործնախարար այսօր Մալտա գնացել այս իրավիճակում, և ոչ Մոսկվա, Վաշինգտոն, Բրյուսել կամ կարևոր այլ մայրաքաղաք, որտեղ մենք կարողանայինք օրինակ այս հարցերի շուրջ կարևոր քննարկում ունենք մենք Մալտայում, մեր հայրենակիցների անվտանգության համար այս կարևոր հանգրվանին։ Երբեմն ուղղակի անհամարժեքությունը ստեղծված իրավիճակի և մեր գործողությունների միջև ապշեցնող է։ Ինչ սպասել ես իրավիճակում, ի վերջո այնտեղ 120 000 մարդ կա, և նրանք վերջնականապես կտրված են Հայաստանի Հանրապետությունից։ Չկա որևէ կապ, եթե ժամանակին ինչ-որ զարտուղի ճանապարհներով պարեներ գոնե թե հասնում, և մարդիկ թե կուզբանանը կիլոգրամը 3000 դրամով էին գնում Ստեփանակերտում, հիմա այդ հնարավորությունը ու տարբերակներ չկա, այդ ճանապարհներ չկա։ Այսինքն մենք ուր ենք գնում, և ինչ գործողությունները լավ գոնե ծայրահեղ իրավիճակում հնարավոր իրականացնել, որոշակյորեն իրավիճակը շտկելու, փոփոխելու կամ ինչ-որ լուծում գտնելու համար, թե պիտի էվակուացնենք արցախցիներին Վայոցձոր և Բարձվա։ Ձեր վերջին հարցի վերջին հատվածի վերաբերյալ անթաքույց խոսում են Արևմուտքում, և ես ներկա եմ եղել այդպիսի քննարկումներին, որ կենտրոնանանք հենց այդպիսի զարգացումների հեռանկարի վրա, որ արցախցիներին պետք է դուրս բերել Ադրբեջանից, բայց դա տեղեր ունենում մինչև Լաչինի շուրջ ճգնաժամը։ Ես պիտի ասեմ, որ էապես փոխվեց իրավիճակը և տրամադրությունները, այդ թվում նաև նրանց մոտ, ովքեր մեզ խրախուսում և հորդորում էին էվակուացիայի մասին մտածել և կենտրոնանալ դրա վրա, նրանց իսկ հայտարարությունները էապես տարբերվում էին հատկապես Լաչինի միջանցքի ճգնաժամի մեկնարկին և դրանից հետո նաև։ Եվ ես դեպի, որ ինքնորոշումը ստեյության մնում է այլընտրանք չունեցող, հոգուտ ինքնորոշման, և հենց այդ համատեքստում եմ նաև դիտարկում և Միացյալ Նահանգների տարբեր և օրենսդիր և նաև գործադիր մարմինների անթաքույց հայտարարությունները,
ճնշումների մասին, Բլինքենի հայտարարությունը սենատում լսումների ժամանակ, նաև Շոլցի արած հայտարարությունը, դրանց այդ հայտարարությունների բովանդակության վրա էապես ազդել է վերջին ճգնաժամը. Ես կարծում եմ, որ գուցե եւ մեզ թվում է, որ մենք բավարար աշխատանք տարել ենք, գուցե եւ այս պահին նույնիսկ շատերին թվում է, որ այլևս անելու բան չունենք, պետք է տեսնենք ինչ կստացվի, որտեվ շատերին մեր արտաքին քաղաքական գերատեսչության պատերից ներս թվում է, որ Հայաստանը իր մաքսիմումը արել է։ Ես կարծում եմ, որ այդպես չի եւ անհրաժեշտ դիվանագիտական ջանքը դերևս գործադրելու կարիք ունի եւ պետք է կենտրոնանալ աշխատանքի վրա, եւ ես հույս ունեմ, որ միջազգային ավելի ներկայանալի մեխանիզմների եւ շրջանակների ու կազմակերպությունների ներգրավում այս խնդրում, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մեծ հաշվով մնում է մշտապես օրակարգում, այս իրավիճակում այլևս օրհասական կարևորություն ունի հարցը հենց այնտեղ քննարկման առարկա դարձնել։ Մենք գիտենք, որ անվտանգության խորհրդում ունենք եւ մշտական, եւ ոչ մշտական անդամների զորակցությունը, եւ կարծում եմ, որ խորհրդակցությունները այդ երկրների ներկայացուցիչների դիվանագետների հետ պետք է ժամ առաջ արդեն մեկնարկած լինեին Ադրբեջանի վերջին գործողությունների, ուրեմն գործողություններից անմիջապես հետո, որտեղ ինչպես դուք ձեր հարցում նկարագրեցիք, այլևս ոչ թե սոսկ գոյաբանական հարցն է մեր հայրենակիցների անվտանգության եւ նրանց ուղակի գոյությունը, ֆիզիկական գոյությունը ապահովելու։ Եվ եթե մենք դրա մասին խոսում ենք դեկտեմբեր 12-ին եւ մի քանի օր հետո հայտնի էր դառնում, որ շատ վտանգավոր այլ ճանապարհներ այնուամենայնիվ հնարավոր են դարձնում հայրենակիցներին ուրեմն դուրս գալու Հայաստանի ուղությամբ, այս պահին չկան նույնիսկ այդ կարելիությունները, այդ հնարավորությունները, եւ դա ավելի ու ավելի ծանր դրության մեջ է դնելու մեր հայրենակիցներին։ Բոմբոջեն, արցախցիները ինքնուրույն ինչ ցանկացան լեկել իրենց պատմական հայրենիքը, իրենց տները, Ադրբեջանը գնաց այլ ճանապարհով, խոսում էր վերաինտեգրման մասին։ Արդյոք կարելի է ենթադրել, որ այս վերջնական բլոկադայով բռնի վերաինտեգրման է տանում Արցախի հասարակությունը, Արցախի հասարակությանը Ադրբեջանի իշխանությունը։ Ես հերո եմ այն մտքից, որ այդպիսի բան կարող է տեղի ունենալ, արցախցիների հետ այդպես կատակ չեն անում։ Ինձ էստեղ հետաքրում է ավելի շատ Ռուսաստանի վարկագիծը, ի վերջո այս ամենը նաև ուղիղ իր անմիջական վերահսկողության եւ անմիջական մասնակցության ներգրավվածության մասին է, եւ մենք այս անհաղորդ գրավորական կեցվածքը, ինչպես նաեւ այսօր Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչի հայտարարությունները, դրանց բովանդակությունը ծանծաղ, այսպես եւ քամահարական տոնը խոսում է, որ Ռուսաստանը իսկապես պատրաստվում է դուրս գալ Արցախից, որքան էլ մենք չէինք կարող նույնիսկ պատկերացնել, որ դա կարող է իրապես տեղի ունենալ։ Եվ պիտի ձեզ հետ անկեղծ լինեմ, հունվար ամսին Արցախի բարձրաստիճան իշխանական ներկայացուցիչների հետ իմ քննարկումներում առաջին անգամ ես լսեցի, որ կա այդպիսի տպավորություն, որ արցախցիներն իրենք Ռուսաստանի խաղապահական ներկայացուցիչների վարքագծից, գործողություններից, քայլերից, հայտարարություններից հասկացել էին, որ իրենք երկարաժամկետ պլանավորում այլևս չեն իրականացնում մեր հայրենիքի այդ հատվածում, եւ դրանից հետո մեծապես նաեւ փոխվեց
Արցախի արտգործնախարարության հայտարարությունների բովանդակությունը եւ խնդիրը միջազգայնացնելու եւ միջազգային հոգուտ միջազգային մեխանիզմների այսպես հայտարարություններում ավելի ընդգծված ուրեմն եզրույթներ սկսեցինք նշմարել եւ սա իրապես խոսում է շատ ավելի հեռուն գնացող այնպիսի ծրագրերի մասին, որոնք այո գուցե եւ մեզ համար ունեն մեծ կարևորություն եւ արժեք, բայց ռուս-թուրք ադրբեջանական համաձայնությունների եւ տարածաշրջանում նրանց պլանների եւ հեռահար նպատակների մեջ Արցախյան հարցը այն փոքր փշուրն է, որ Ռուսաստանը հանձնում է թուրքերին, նրանք էլ իրենց կրծեր եղբորը, դրա դիմաց Թուրքիան ահռելի ուրեմն կարևոր իր դերակատարությունը Ռուսաստանի համար շարունակում է իրականացնել եւ բնականաբար Ռուսաստանն էլ ոչինչ չի խնայում, որպեսզի Էրդողանին կարողանան ուրեմն նախագահի պաշտոնում նրա երկարակեցությունը ապահովեն։ Գիտեք հավանաբար, որ ապրիլի 27-ին, այն օրը, երբ Ռուսաստանի մասնակցությամբ կառուցված Աքոյու ատոմային էլեկտրակայանն է գործարկվելու, ընտրություններից ընդամենը երկու շաբաթ առաջ, Պուտինը անձամբ գնում է Թուրքիա, իր զորավարությունը հայտնելու իր եղբորը, իր հարազատին, մեկին, ում վերաբերյալ մենք քանիցս լսել ենք, թե ինչ մեծ հարգանք եւ ակնածանք ունի Ռուսաստանի նախագահը, եւ գիտենք նաեւ, թե Ռուսաստանը ինչպիսի ահռելի ֆինանսական միջոցներ է այս պահին ներդրել Էրդողանի հաղթանակը Թուրքիայում ապահովելու համար, եւ սա իհարկե զարգացումների, մեր տարածաշրջանում մեկնարկած զարգացումների չափազանց վտանգավոր մեզ համար նոր շրջափուլի սկիզբ է նշանակում, եւ այստեղ շատ կուզեի, որպեսզի մենք քննարկեինք նաեւ Հռոմի ստատուտի շուրջ շարունակվող անհանգստությունը, որ օբյեկտիվորեն գալիս է Ռուսաստանից, եւ այդտեղ էլ անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք մեր ռուս գործընկերներին ցույց տալ, թե դա ինչքան կարեւոր հարց է, եւ եթե նրանք չեն հասկանում, գիտեք, Քավլիցի, մենք չենք կարող մեր անվտանգության հետ առնչվող այս համաձայնագրի հարցը ստորադասել Ռուսաստանի նախագահի ճակատագրի հետ կապված ինչ-ինչ հարցերի հետ, որոնք եւս լուծելի են։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք վերապահումները նշել կոնկրետ, եթե պետք է Ռուսաստանի նախագահի անունը այդտեղ նշելով, կարող ենք առասարակ նշել, որ պետությունների ղեկավարների վերաբերյալ որևէ ձերբակալության օրդեր մեզ համար, օրինակ, չի կարող իրավական գործողության ուժ ունենալ, թեև դա իր հերթին Ալիևին կազատի պատասխանատվությունից, եւ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի այս ցանկության հիմքում հենց Ադրբեջանի հանցագործությունները միջազգային այդ դատարանին հասու չդարձնելու նպատակ ունի, որովհետեւ նաեւ արդեն կասկածներ են առաջանում, որ այդ հանցագործություններում հանցակիցները նաև ռուս զինվորականները, որոնք հնարավոր են դարձրել ադրբեջանցների այդ հանցագործությունների իրագործումը նաև մեր տարածքում, Հայաստանի Հանրապետության տարածքում, ռուսների տված կոորդինատներով, ռուսների թողած դիրքերի տեսքով, որոնք ադրբեջանցիները եկան շատ արագ սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ ուրեմն գրավեցին, եւ առհասարակ ռուսներն էլ շատ լավ հասկանում են, որ Հայաստանի տարածքում իրենց տարբեր նշանակության զորքերը, սահմանապահ, խաղաղապահական կամ ռազմաբազայի եւ այլն, տարբեր հանցագործությունների այսպես առիթ եւ մենք ականատես ենք եղել, եւ Հայաստանի ինքնին պարտավորությունը, որ այս ստատուտի վավերացմամբ մենք կստանձնենք դատարանի առաջ, մեզ
ամբողջությամբ պարտապան է դարձնում եւ մենք ըստ էության մեր տարածքում կատարված հանցագործությունների վերաբերյալ ամբողջական այս տեղեկությունները փոխանցելով եւ նաեւ հանցագործներին հանձնելու պարտավորությունը վերցնելով մենք քաղաքական ահռելի պոտենցիալ ենք ստանում աջակցության եւ սրա մասին կարծեմ խոսել ենք նաեւ սպառազինություն ձեռք բերելու որովհետեւ այս պահին մենք բանակցությունների մեջ ենք շատ ու շատ ուղություններով այդ թվում տեխնոլոգիաների տիեզերական համագործակցության որտեղ շատ կարեւոր է որ այդ տեխնոլոգիաների կիրարկումը սպառազինության կիրարկումը եթե պիտի առաջացնի ռազմական հանցագործություն աշխարհի համար հասկանալի լեզուն որ Հայաստանի հետ երկար ճանապարհ կարող են անցնել դա հենց այն շրջանակն է համաձայնության եւ իրավական ուրեմն այսպես սահմանման, որի վերաբերյալ միջազգային հանրությունը ձեռք է բերել համաձայնություն դեռևս 98 թվականին եւ մենք ըստ էության 99 թվականին դեռևս ստորագրել ենք Ռոմի ստատուտը եւ դրանից հետո հենց այլևս կարծեմ ծանոթ եք թաքուն չենք կարող այլևս հնարավոր չէ դա թաքցնել ռուսների ճնշմամբ 2004 թվականին մեր սահմանադրական դատարանը ուրեմն ստիպել է որպեսի Հայաստանը հակասահմանադրական ճանաչի եւ առհասարակ դրվի մի կողմ տեսեք ես կարող եմ դուք կարող եք բազմաթիվ հարցերում անհամաձայն լինել գործող իշխանությունների հետ տարբեր նրանց վարած քաղաքականության ներքին, նույնիսկ արտաքին քաղաքականության տարբեր որոշումների հետ, բայց հարցերում, որոնք Հայաստանի ինքնիշխանության ամրապնդման, Հայաստանի հարատևության, Հայաստանի անվտանգության ամրապնդմանն են առնչվում, մենք որևէ կերպ չենք կարող մեր անվերապահ աջակցությունը այդ հարցերում չբերել եւ մենք առաջին կուսակցությունն ենք եղել, որ հենց այսպես ռուսահայ օլիգարխիկ շրջանակներից եկած առաջին այսպես կոչված անհանգստությանը պատասխանել ենք, որ ձերքներդ հեռու պայեք եւ դուք ինչ կապ ունեք ընդհանրապես այս երկրի հետ բացի ձեր ուզած տարվա եղանակին ձեր ուզած վայրում եկեղեցի բացելուց եւ այստեղ որպես ընդհանրապես լավ ժամանակ անցկացնելուց այս երկիրը ունի կենսական կարիքներ եւ մենք այդ կարիքները անվտանգային հատկապես մարտահրավերները սպասարկելու համար այսպիսի ուրեմն նաեւ այո դժվար որոշումներ կայացնելու եւ այդ որոշումների հետևանքները կրելու եւ այդ որոշումների արդյունքում այո բարդությունները դիմագրավելու դիմակայելու անհրաժեշտության առաջ են բայց մենք պիտի ցույց տանք որ պետություն ենք եւ ոչ թե փալաս որովհետեւ այն ինչ մեզ առաջարկվում է առասարակ պետության մասին չէ այլ ընդհանրապես վասալի թույլիկ մի միավորի, որի վրա միայն ոտքերն են սրբում։ Եվ Ռուսաստանը ըստ էության այսպիսի հրետորաբանությամբ, անանուն աղբյուրների տասի միջոցով, այսպես մեզ ուղերձներ հղելով, չի հաշտվում Հայաստանի ընտրելու իրավունք ունենալու հերանկարի հետ։ Հայաստանի սեփական երկիր ունենալու հերանկարի հետ այդ երկիրը ամեն գնով ատամներով մեր կամքը կոտրելու նպատակ է Ադրբեջանի հետ համակերպում է պան Ողոժինը սա է եւ այո կա այդպիսի իրողություն եւ մենք դրա պատճառների մեջ էլ պիտի խորամուխ լինենք եւ պիտի նաեւ այլ ուղություններով այն դիվերսիֆիկացիան, որ մենք մեկնարկել ենք առավելապես անցյալ տարվա երկրորդ կեսից շարունակենք ավելի խորացնել, որովհետև ակնհայտորեն մեզ համոզել էին, որ մենք գործընկերներ, դաշնակիցներ, բարեկամներ չունենք աշխարհում, տեսանք, որ ունենք, եւ սա ամենամեծ անակնկալն էր
Ռուսաստանի համար, մեր հակառակորդների համար, եւ դա ըստ էության չի ներվում ոչ մեր գործընկերների այսպես հայտ ներկայացրած շրջանակին, մեր դաշնակից դառնալու, գործընկեր դառնալու նրանց ցանկությունը փաստորեն փորձ է արվում ամեն գնով ուրեմն ճնշել եւ վիժեցնել։ Հաջորդ եւ ամփոփիչ հարց վերաբերվելու էր հենց արևմուտքի հետ աշխատանքին, այն որ այլևս հյուսիսի հետ աշխատելու ոչինչ չունենք, որովհետեւ հյուսիսը արդեն որոշում ունի կայացրած, եթե որոշման նպատակով նաեւ նախարդ գործնախարար է գնում Անկարա, շուտով Լավրովը կգնա, հետո 2016-ի հեղաշրջումից Էրդողանին փրկած Պուտինն է գնում Անկարա, և մեզ մնում է իրապես գտնել այլ գործընկերների, և Վաշինգտոնը մեկ անգամ չէ, որ այդ ազդակը տվել է։ Հիմա այն, որ Ռուսաստանի հետ աշխատել չի ստացվում, որտեղ իրենք իրենց ոտքերին ներակերում են իրահարեն, հիմա փորձենք հասկանալ, թե ինչպես է պետք աշխատել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Ես գիտեմ, որ դուք շուտով մեկնելու եք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նաև մասնագետների թիմով եք մեկնելու, այնտեղ նաև հանդիպումներ եք ունենալու։ Արդյոք այդ մակարդակ հանդիպումները, օրինակ հանրային, քաղաքական, մասնագիտական հանդիպումները մեզ հնարավորություն են տալու հասկացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, թե ինչ կարիքներ ունի Հայաստանը և ինչ կարող է առաջարկել Հայաստանը, և շահերի համադրում փորձել անել։ Ինչ տեսակ աշխատանք է պետք վարել, որ չի վարել դրանք։ Շատ ուրախ եմ, որ այդ հարցը տվեցիք։ Ես նշեմ, որ այդ աշխատանքի կարիքը կա բոլոր ուղություններով, և ես համակարծիք չեմ, որ մենք Մոսկվայի հետ աշխատանքի կարիք չունենք այլևս։ Հակառակը, ես օրինակ շատ կուզեի, որպեսզի տարբեր խմբեր, փորձագիտական, մեդիա, քաղաքասարակության, նաև պաշտոնեության ինչ-որ շրջանակներ կոնստանտ, մշտական ներկայություն ունենային Մոսկվայում, գնային դաշնային խորհուրդ, պետդումա, ավելի ցածր ուղակներ, և այն բացը, այն բացական, որ Հայաստանը արդեն տարիների վեր ստացել է օրինակ Մոսկվայում, մենք կարողանայինք լրացնել, որովհետև Մոսկվան գոնե քիչ թե շատ այդ իմաստով մշտապես կապի մեջ է եղել նախկինում, նախկին իշխանությունները փողով փորձագետներ են առել, հասարակական կարծիք են ստեղծել, և պատրանքը, անտուրաժը ամբողջությամբ ապահովված է եղել, որ հայ-ռուսական հարաբերություններում ամեն ինչ նորմալ է։ Իրականում դրանք չեն եղել հարաբերություններ, դրանք եղել են տիրոջ և ծառայի, այսպես հարաբերությունների իրական բովանդակություն, բայց ցույց է տրվել բոլորովին այլ հարաբերություն։ Ես կուզեի ինքս էլ դրանում մասնակցել, բայց հայտնի իրերի բերմամբ Ադրբեջանը միջազգային հետախուզման է հետախուզում է հայտարել նաև իմ նկատմամբ, և պատերազմի ժամանակ, Շուշիում գտնվելու ժամանակ ես հայտնաբերեցի, որ այդպիսի ուրեմն որոշում է կայացվել իշարս Ջալալ Հարությունյանի, Արայիկ Հարությունյանի, Դավիթ Բաբայանի և Սերան Օհանյանի, ես էլ այդ նույն խմբով իբրև մասնակցել եմ ուրեմն Գյանջայի ռմբակոծման պլանավորմանը, և մարդկության դեմ հանցագործության հոտված կա վրաս։ Հիմա Ռուսաստանն էլ Ադրբեջանի հետ ռազմավարական դաշնակից է, և փոխօգնության և հանձման իրենք որոշում ունեն, էլ չասեմ, որ Ռուսաստանում ես անցանկալի անձ եմ, բայց ես շատ կուզեի ռուս գործընկերների հետ աշխատել հենց այս ուղղությամբ։ Եվ Միացյալ Նահանգներ մեկնում ենք այս առավոտ մի քանի ուղություններով աշխատելու, և այդ ուղություններից ամենակարևորը այդ բացը, այդ բացական լրացնելն է։ Դուք չեք պատկերացնի թուրքերը, ադրբեջանցիները, վրացիները որքան են առաջ այդ իմաստով մեզանից, և ես իմ չափազանց շնորհալի ընկերների օգնությամբ կարողացել ենք գումար ապահովել 5 հոգանոց անկախ էքսպերտների տանել, մոտավորապես 18 հանդիպում ենք կազմակերպում ամերիկյան հեղինակավոր, Հայաստանով, մեր տարածաշրջանով զբաղվող ուրեմն ուղղային կենտրոնների հետ, նաև պետական գերատեսչությունների, այս պահին էլ պլանավորումը դեռևս շարունակվում է, և սա կարծում եմ առաջին քայլն է, և դրան պիտի հաջորդեն այլ քայլեր և այլ մայրաքաղաքներ, որտեղ մենք Բրյուսելում խնդիր ունենք, մենք Պեկին պետք է անպայման գնանք, մենք պետք է Փարիզ
գնանք, մենք պետք է Վրաստան գնանք, մենք հունվար ամսին Վրաստանում էինք, Հայաստանի վերաբերալ այդ տեղեկությունները այնքան մակերեսային են, այնքան չգիտեն Հայաստանը, եթե Վաշինգտոնում ինչ-որ կերպ կարող են բացատրել, բա Վրաստանը, եւ սա պետության պարտականությունն է, եւ ես հույս ունեմ, որ այն նախաձեռնությունը, այն գրասենյակը, որ հիմնել ենք եւ Կալիֆոռնիայում եւ Վաշինգտոնում, Armenia Advocacy Group, Armenia, Հայաստան, առաջին անգամ նպատակ ունի հենց Հայաստանի օրակարգերը եւ առաջնահերթությունները ներկայացնելու մեր գործընկերներին, որովհետեւ մինչեւ հիմա քաղաքական կուսակցությունները, որոնք Հայդատի եւ այլ, այսպես, կուսակցական առաջնահերթություններից ելնելով քաղաքականություն են մշակել ամերիկացիների, եվրոպացիների հետ, ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսի այլևս մենք ոչ թե հայկական, այլ Հայաստանի քաղաքական առաջնահերթությունների մասին խոսենք, որտեվ այլևս Հայաստանի համար չի կարող այս պահին գեր առաջնահերթ նպատակ լինել, ինչպես վերջերս կազմակերպություններից մեկը հրճակեց ցեղասպանության ճանաչումը. Դուք ձեր եք առնում, ժողովուրդ, ի՞նչ ցեղասպանության ճանաչում, Հայաստանի առջև կանգնած խնդիրները արդյոք այս պահին այդպիսի առաջնահերթություն սահմանելու հնարավորություն են թողնում, տեղ են թողնում? Այսինքն Միացյալ Նահանգների նախագահը ճանաչել է հայոց ցեղասպանությունը եւ մեզ դրանով ուղերձ է հղել, որ փագեք այդ էջը, ձեր առաջ այլ առաջնահերթություններ կան եւ մենք այդ ուղությամբ պիտի աշխատենք։ Դուք նորից բերում եք մի հարց, որը մեր հնարավորությունները նաեւ թուրքերի հետ աշխատելու ավելի ժամանակապակելու, ավելի նեղացնելու է, եւ դուք թույլ եք տալիս այդպիսի առաջնահերթություն հրճակել մեր առջև կանգնած այս մարտահրավերների, այս ծով մարտահրավերների պայմաններում? Եթե այդ ամբողջ դահլիճով եւ մեր ամբողջ ժողովրդով գնանք կանգնենք Արաքսի երկայնքով եւ գոռանք, որ թուրքը դավաճան է ու մարդասպան է ու ցեղասպան է, դրանից մեր ուժն է ավելանալու, թե թուրքերի կարողություններն են նվազելու, երբ պիտի ես գիտակցումը վերջապես հասունացնենք, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ դուրս գալու մեր շանսը դա վերտիկալ արդիականացման այն սրընթաց զարգացումն է, որը իրագործելի է, եթե մենք կարողանանք իրապես արևմտյան մեր գործընկերների հետ եւ անվտանգային, եւ գիտական, եւ կրթական, պաշտպանական տեխնոլոգիաների այդ ահռելի զինանոցը մեզ համար հասուդացնենք, եւ ես ձեզ պիտի ասեմ, որ Միացյալ Նահանգները պատրաստ է մեզ հետ աշխատել ցանկացած ձևաչափով, եթե մենք վախենում ենք ռուսների հետ աշխատել, ուղիղ ասում են ում հետ եք ուզում աշխատել, գնացեք միջնորդ երկիրը գտեք մեզ համար ընդունելի, մենք պատրաստ ենք իրենց միջոցով եւս աշխատել եւ այդ անհրաժեշտ, ձեզ անհրաժեշտ տեխնոլոգիաները ձեզ հասցնենք, բայց մեզ երաշխիքներ տվեք, եւ այդ երաշխիքներից կարեւորը հենց այս ստատուտի վավերացումն է, որ ի վերջո մենք պետություն ենք եւ մենք արժանապատվություն ունենք, եւ մենք պատրաստվում ենք այդ ճանապարհով հաստատուն քայլերով առաջ շարժվել, եւ ես առավոտյան պիտի մեկնեմ եւ այս նպատակին պիտի ծառայեցնեմ այս այցը, եւ հույս ունեմ, որ կկոորդինացնենք այս աշխատանքները հետայսու նաեւ Հայաստանի պատկան մարմինների, ես այս մասին խոսել եմ Հայաստանի կառավարության ներկայացուցիչների ամենաբարձր օղակների հետ, եւ հույս ունեմ, որ գիտակցումը կա կարևորության, անհրաժեշտության, եւ մենք կշարժվենք այդ ուղությամբ։ Վերջում մեր հեռուստադիտողներին ուղղակի հիշեցնեմ, որ ասի 6-ին, երեկոյան ժամը 7-ին Գլենդելում Իրանահայ միության հանդիսությունների մեծ դահլիճում տեղի ունենա հանդիպում, որը գլխավորի պարոն Բաբաջանյանը, հասցեն Սենտ Լուիս Սթրիթ 117 Գլենդելում, Լոս Անջելեսում,
aproape mai hai de năcisnele calogen amsii vețin, ha jurt amsva amsii vețin, iar cu un jam eu tin linel iran ai. Ughich mecșapat anz. Ughich mecșapat anz. Vătăr după vreo snercai linelu. Vătăr mereș catanki. Aio. Bana jos în pes fotbalorit spasum enk, să nu ies vestaem, voș, evan, hatakan, makar, da, kivra, ev, tima in, menk, caruana, kas, canal, te inch pes, purke, fa, este na piti așcatenes, marta, arabene, da, hahta, are luamaș, alba, ieș, na, ca li sunem ze sajt, nu, da, vedem, ce luamaș, hađu, sunem, mahtum, ne, ze așcatan, cum e Washington, cum e Los Angelesum, merge rusta ditorin, hișesne, vor tava, vor mi-ul în calele, ihan, ha, rapetuțan, cu sau țan, na, haga, arma, baba, genian, in, mâna, zec, medieterum, șau, na, cum enk.